Տիգրան Արձականյանը դեռ հունի մեջ չընկած, կարող է լքել ընտրապայքարը։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովն անվավեր ճանաչեց նրա գրանցումը փաստաթղթերում ի հայտ եկած անճշտությունների պատճառով։ Ոստիկանությունը պարզել է, որ Արձականյանի տվյալները չեն բավարարում վերջին 4 տարում Հայաստանում մշտապես բնակվելու պահանջին։ Նա դիմումը տալու օրվան նախորդող 1461 օրերից 1005-ը բացակայել է Հայաստանից։ Բացի այդ, Մոսկվայի ճարտարապետաշինարարական ինստիտուտից ստացվել է մի քանի գրություն, որ Արձականյանը 11-ից 17 թվականներին ուսանել է այդ հաստատությունում։ Սակայն կից ներկայացված է նաև ռեկտորի որոշմամբ նրան բուհից հեռացնելու մասին փաստաթուղթը։ Փաստաբանը պատասխանեց, որ տեղյակ չէ, թե ինչ պատճառով է բուհից հեռացվել Տիգրան Արձականյանը։ Շատ տեսանելի ուղարկված փաստաթղթի կնիքը, կնիքի էսքիզը, էականորեն տարբերվում է մյուս երկուսից։ Կա նաև մեկ այլ գրություն, ըստ որի Արձականյանը հենց նույն բուհում սովորել է 2018-19 թվականներին, հեռացումից 7 ամսվա տարբերությամբ։ Փաստաբանը մեկ օր խնդրեց անճշտությունները հարթելու համար։ Մուկուչյանը մերժեց խնդրանքը ժամանակի սղության պատճառով։ Երկրորդ տեղեկանքը ստանալու պարագայում, գոնե այդ ժամանակահատվածում երկրորդ տեղեկանքով չպետք է առաջին տեղեկանքը գոնե ուժը կորցրած ճանաչվեր, անվավեր ճանաչվեր, կամ լավ գրվեր, գոնե աշխի մի առեք, որովհետև սխալ տեղի ունեցել։ Երկարատև քննարկումներից հետո Տիգրան Արձականյանի գրանցումը անվավեր ճանաչելու որոշման նախագիծը ստացավ 5 կողմ 1 դեմ ձայն և ընդունվեց։ Որոշումն ուժի մեջ է մտնում հրապարակման պահից, կարող է բողոքարկվել վարչական դատարանում 3 օրյա ժամկետում։ Դեմոկրատական կուսակցության ցուցակի 3-րդ համար Նարինե Դիլբարյանը Էպիկենտրոնին ասել է, որ հանձնաժողովի որոշումը բողոքարկելու են։ Մարիամ Ավանեսյան, Արման Թովմասյան, Էպիկենտրոն,